Իրենք իմ մեջ պատասխանատուները եւ մեղավորները։
Քաղաքացիները մեծ զայն չեն տվել որպեսզի մենք գնանք եւ քննարկենք ինչքով ուժի հետ ինչքով հարցեր։ Ինդիվիդուալ սայլ է Մայքարի միջոց։ Մեզ մանդատ են տվել ուղղանի համար որպեսզի քշենք այս իշխանությունները։ Մի քորթարանում ես գնամ քննարկեմ դիտեմ։ Այնու լիքը հարցեր տալիս որոշ բաներ։ Համարանում դնելու է եւ Կասկածում եք ընդդիմադիր ուղղությունների իշխանության հետ համագործակցության մեջ։ Չեմ կասկածում, չեմ էլ մեղադրում, չեմ էլ ասում ինչի են անում։ Իրականչի քաղաքական ուժ և իրականչի քաղաքական գործիքը Բանկացած պայքար, որը միտված է այս իշխանությունների հեռացնելու միանշանակ ողջունելու եմ ես Դեսեք մենք չգիտեք իրականում ինչի մասին են բանարձում իշխանությունները եւ Ադրբեջանի իշխանությունները։ Ինձ վերաբերում է քուտ ստորագրել եմ ես։ Չեմ հավատում, որ այս քուտը ինչ-որ քուտ պետք է ստորագրվի, որովհետեւ ես ասել եմ նշանակել եմ բնդել, որ Նիկոլ Փաշինյանը անում է ամեն ինչ իշխանությունը պահելու համար։ Ցանկացած քայլի դնում է իշխանությունը պահելու համար։ Դուրս ստորագրելու կա վտանգ, որ հարությունը դուրս կգա փողոց եւ իր իշխանությունը վտանգ կստանա։ Ուստի Նիկոլ Փաշինյանը այս փուլով առանց դուրս ստորագրելու իրականացնում է ադրբեջանցիների պահանջները։ Վերջին դեպքերը ձեզ բար օրինակ դեպքում է կապված։ Ինչ տեղի ունեցավ Տերյուղում։ Դրա մասին երկար չխոսվեց, շատ չխոսվեց։ Գիտեք, արդեն ստացել է բոլորի զգացումները եւ ուշադրություն չեն դարձնում։ Տերյուղում ունենք տարածքներ, որը պահպանում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից։ Ինչ-որ մի օր մենք իմացանք, որ զինված ուժերը այդ տարածքում դուրս են եկել եւ այդ տարածքը առանց մարտերի, առանց դիմադրության, առանց որևէ խոչընդոտի զբաղեցրել են ադրբեջանական զինված ուժերը։ Փաստացի զբաղեցրել են Հայաստանի Հանրապետության տարածքը, սուվերեն տարածքը։ Դրանից հետո աշխատանքից ազատվեց ազգային անվտանգության սահմանապահ զորքերի հրամանատարը եւ փորձեցին ասել, որ թերացել է այդ Պաշտոնյան, երբ որ պետք է փոփոխվեն զինված ուժերը սահմանապահ զորքերի ստորաբաժանումը։ Ինչ-որ մեկը հարց չի տալու, եթե դատարկ ա մնացել ինչ-որ մի պահ,
այդ հատվածները, այդ դիտքերը, որը ճոկտելով ադրբեջանցի դեպի անարգել զբաղեցրել այդ տարածքները։ Սահմանապահ զորքերի մեղավորությունը ստեղ ո՞րն է։ Սահմանապահ զորքերին ասել են, այսինքն ժամին, այսինքն ժողովը կգնար, փոխարինեք զինված ուժերի ստորաբաժանումները։ Սահմանապահ զորքերը գնացել են, տեսել են արդեն այդ վայրում նստած են ադրբեջանցիները։ Զինված ուժերի որևէ մարդ չկա Հայաստանի Հանրապետության։ Բացառություն հնչեց, որ հանձնարարական չի կատարվել բանվանեցանը։ Եվ հանձնարարական չի կատարվել, ավելի նասել են թերացել են այս արդյունքը։ Ինչով պետք է պատասխան տա այդ թերացման համար, որի արդյունքում օկուպացվել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարած, դրանից մի քանի օր հետո ունեցել են զորեր։ Ինչ որ մեկը պատասխան պետք է տա, թե պետք է ասենք կներեք թերացել են։ Թերացել են, գնացել գլուխներդ պատմելով տվել։ Ես կարծում եմ, որ այո մանդատն է, ճիշտ է, ես նման որոշում դարձրել, ես կարծում որոշում իրականացվել են Բանվանեցյան քաղաքական ուժերը պատրաստվում են Երևանի քաղաքացիներին, հայերենի կուսակցությունը ինչի այս այս փուլին խոսել Երևանի ընդունելու մասին, ես կարծում եմ, դեղին չէ, որովհետև ինքնուրույն Հայաստանում, երբ չգիտենք ինչ վիճակ է լինելու վաղը կամ այսօր, հիմա մենք սկսենք խոսել պետական հիմնադրամի մասին, Երևանի հավատարմությունների մասին, կարծում եմ, ես տեղացում մի տարի են քարոզարշավ է անում, որով չհայտարարված Ավինյանը։ Մենք ամեն օր փորձում ենք Հայաստանի Հանրապետության տարածքերին ունենում ենք հաջորդ զորեր, 120 000 մեր հայրենակիցներ այսօր գտնվում են Արցախում շրջապատման մեջ բնաջնջման վտանգի առջև, մենք այսօր խոսենք Երևանի քաղաքապետին, ես դուք չեմ համարի դա, բայց ուզում եմ ասել, որ հայրենիքս մշտապես մասնակցում է ցանկացած քաղաքական ծառայությունների և որոգայի որոշում կազմակերպելու մասնակցելու կապայման բոլորին։ Պարոն Վանեցյան, անդիմադիր դաշտում ակտիվորեն քննարկվում է, թե 2018-ին ով վերեց հա իշխանության Նիկոլ Փաշինյանին։ Դուք ակտիվ դերակատարներից մեկն եք եղել և ի վերջո ով էր վերել, որովհետև հիմա անդիմադիրները միմյանց են մեղադրում Նիկոլ Փաշինյանի իշխանության վերելու մեջ։ Ես ուզում եմ հասկանալ, դերակատարումը որն էր, ենել ակտիվ։ Ես ազգային անվտանգության ծառայության աշխատակից եմ եղել, աշխատել եմ, կատարել եմ իմ գործառույթները։ Ես որևէ մասնակցություն այդ հետապոխությանը, հետաշրջմանը, ոնց ուզում եք անվանել, չեմ ունեցել։ Իսկ ով է մեղավոր, յուրաքանչյուրը թող իր մեջ մանգա այդ մեղավորին, յուրաքանչյուրը, հիմա գիտեք, արդեն մոդայիկ չէ ասել, որ մենք եղել ենք փողոցում և պահանջել ենք Սերժ Սարգսյանի հրաժարականը, աջակցել ենք Նիկոլ Փաշինյանին, բա ովքեր էին այդ ժամանակ փողոցում։ Հիմա ում հարցնում ես, ասում ենք չենք եղել, բա ով է եղել, ո՞ր են այդ մարդիկ։ Շնորհակալ եմ։ Դուք այս հարցը